Նյարդավիրաբույժ Ավետիք Նազարեթյան։ Ես Ավետիք Արայիկի Նազարեթյանս, մասնագիտությամբ նյարդավիրաբույժ եմ։ Այս պահին աշխատում եմ միջամտական ռադիոլոգիայի կենտրոնում, որտեղ համախմբվել ենք բժշկության ներկայի եւ ապագայի հանդեպ միանման տեսլական ունեցող մասնագետներով։ Անձամբ ես մեր կենտրոնում իրականացնում եմ գանգուղեղային նյարդերի եւ ողնաշարի տարբեր ախտահարումների դեպքում մինիմալ ինվազիվ եւ ոչ ինվազիվ միջամտություններ, ուլտրաձայնային հետազոտության, ռենտգեն կամ համակարգչային շերտագրման հսկողության պայմաններում։ Պացիենտի համար էնդոսկոպիկ միջամտությունները ունեն միմիայն դրական ազդեցություն։ Նախ միջամտությունները կատարվում են փոքր կտրվածքներով, փոքր վիրահատական մուտքով, հարակից առողջ հյուսվածքների վնասումը հասցվում է մինիմալի եւ ամենակարևորը պացիենտների ապաքինման ժամանակահատվածը զգալիորեն կրճատվում է։ Ավետիք Նազարեթյան։